Հանրապետությունում մինչև փետրվարի 4-ը հիմնականում կպահպանվի առանց տեղումների եղանակ։ Փետրվարի 5-ին առանձին լեռնային շրջաններում, ինչպես նաև փետրվարի 6-ին առավոտյան ժամերին շրջանների մեծ մասում կդիտվեն տեղումներ, որոնք նախալեռնային հովտային գոտիներում կլինեն ձնախառն անձրևի և անձրևի տեսքով, իսկ լեռնային շրջաններում ձյան տեսքով։ Մամուլի ասուլիսում շրջակա միջավայրի նախարարության հիդրոթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնի տնօրենի տեղակալ Գագիկ Սուրենյանը տեղեկացրել է, որ փետրվարի 6-ի կեսօրից հետո հանրապետության ամբողջ տարածքում կդիտվի առանց տեղումների եղանակ։ Սուրենյանը նշեց նաև, որ հանրապետությունում սպասվում է բավականին տաք փետրվար։